Ես ապրիլից եմ տեղյակ, որ այստեղ պետք է քանդվի, նույնիսկ առանց բնակիչներին տեղյակ պահելու մոտեցել են, որ քանդեն տեխնիկայով, դուրս ենք եկել, խանգարել ենք, չենք թողել, տեխնիկան հետ ենք ուղարկել, չենք թողել, որ քանդվի։ Հետ են ուղարկել, մի քանի օր հետո նորից են եկել, նորից ենք հետ ուղարկել, տենց մի քանի անգամ շարունակ։ Հետո պարզվեց, որ այդ կառուցապատողն ասում է, որ մենք թույլտվություն ունենք, քաղաքապետարանը մեզ թույլ ա տվել, դուք իրավունք ունեք, որ մեզ խանգարեք։ Մենք դիմել ենք քաղաքապետարան, պարոն Քասերյանին, քաղաքապետին, բոլոր ատյաններին դիմել ենք, բողոքել ենք, բողոքները միշտ ստացել ենք, որ քաղաքապետարանը թույլ ա տալիս։ Բայց քաղաքապետարանի թույլտվությունը մենք համարում ենք անօրինական, որովհետև ոչ մի բնակչի կարծիք նախօրոք տարածքը թույլ են տվել, սա հանրային տարածք է, հասարակության համար է, սա մի հոգու չի, իրանցը չի, որ ոնց ուզենան, ում ուզենան տան այդ տարածքը։ Որևիցե մի բնակչին հարցրեցին, որ դուք համաձայն եք, որ այս տարածքում առևտրի կենտրոն կառուցեն։ Ոչ, ոչ մի հատ չեն, քանդում են, նոր սկսում են բնակիչների խառնել իրար։ Ահագին վեճեր են եղել, այդ մարդիկ բողոք են, եկել են կռիվ են արել մեր հետ։ Ինչի համար ես պիտի կանգնեմ, բողոքեմ, որ քաղաքապետարան, ձեր հրամանը, ձեր հրամանը, որ դուք հանել եք, որ կանաչապատված տարածքները չի կարելի վնասել, չի կարելի քանդել, պետք է պահպանել, պետք է զարգացնել։ Դուք այդ ձեր կայացրած որոշումը, հրամանը չեղյալ եք անում ու դրան հակառակ ուղարկում եք, թույլտվություն եք տալիս, որ գան քանդեն։ Տարածքը քանդելուց հետո մենք ծանուցում ենք ստացել, որ քաղաքապետարանի համապատասխան բաժինը, այսինքն հողահատկացման բաժինը, պարոն Քասերյանը, մեզ հրավիրում է երկու կողմին քաղաքապետարան համաձայնության գալու։ Աբսուրդ բան։ Մենք բողոքում ենք, ինքը ասում է՝ եկեք համաձայնության եկեք։ Դուք մինչև ե՞րբ եք պատրաստ պայքարել այս տարածքի համար։ Էլի պայքարենք, տեսակետ։ Գիշերով գալիս քանդում, սարքում է։ Եթե օրենքը լի էս երկրում, ասեմ, օրենքը լի, թաղապետարանը լի, իշխանությունը լի, Սերժին հարցրեք մի հատ։ հիմարություններ չեն անի։ Սերժը Սա ամենամեծ սխալ բանն է։ Բայց շատ լավ է Բոլորն էլ ասում են, այս կողքերն էլ ա ծախած։ Ծախած։ Այո, բոլոր տարածքները վաճառված են։ Այս հերթով բոլոր տարածքները կառուցապատվելու են։